Հիազանքների դատան բարևարք պրոֆեսիոնալ դատավորներից կազմված դատարանն է, որտեղ պրոցեսները արագ են տեղի ունենում եւ կա բարձր հանրահավաստություն դատական ակտերի նկատմամբ։ Պարոն Բադասյան, Գեղարքունիքի սահմանին, հայ-ադրբեջանական սահմանին ռուս խաղաղապաներն ինչ իրավական փաստաթղթով են տեղակայվում, կարող եք մանրամասնել։ Ես տեղեկություն չունեմ նման գործընթացից, խնդրում եմ համապատասխան գիտությունը։ Պարոն Բադասյան, երեք Նախընտրական ծրագրում կոնկրետ գրված է, որ ուղություններով պետք է առաջարկենք, ինչ կարեկողումներ պետք անենք, սկսած հնարավոր սահմանադրական փոփոխություններից, վերջացրած կոնկրետ նախաձեռնություններով, որոնք արդեն ունենք։ Իսկ դատավորները երբ են քննարկեցինք դատարանի մասնագիտացված դատավորների ստեղծումը, կա հակակոռուպցիա դատարանի փաթեթը, այսինքն բոլոր ուղղությունները հայտնի են ասել։ Պարոն Բադասյան, իսկ այն դատավորները, որոնք խախտումներով են աշխատել, երբ են հեռացվելու կամ հեռանալու, ինչպես Նիկոլ Փաշինյանն էր խոստանում իր ընտրողներին։ Կարգապահական վարույթները կան, հասանելի են, երբ որ կարգապահական պատասխանության դատավորը ենթարկվում է մարզական դատական խորհրդի կայքում հրապարակվում է, երբ որ կլինեն այլ պրոցեսներ կրկին այդ։ Պարոն Բադասյան, կնեք, հանրությունը տարակուսած է, որովհետև 2019 թվականի մայիսի վարչապետի այդ հայտարարությունից անցել է 2 տարի և որևէ դատավոր չի հեռացվել և չի հեռացել, ով է այստեղ թերացել։ Նախագահական խորհրդի որոշումներով եղել են դատավորների լիազորությունների դադարեցման դեպքեր, մասնավորապես 2 դեպք է եղել, կան բազմաթիվ հարուցված կարգապահական վարույթներ և ընդհանուր առմամբ դատաիրավական բարեփոխումները ընթանում են և ընթանալու են, մինչև հասնենք վերջնական։ Պարոն Բադասյան, և ՍԴ-ում 3 ներշնչելիք կազմակերպությունները վեթինգ չանելու և այլ քննիների հետ կապված, հիմա արդեն փոխվել է նաև ձեր աշխատելաոճը, այդպեսին էր նախընտրական խոստումները նաև վարչապետի, կասեք ինչ եք կոնկրետ անելու, ինչպես է տարբերվելու, որովհետև քննադատությունները գիտեք ինչու են։ Այս մենք հենց այսօր մի դատական վարույթի նկատմամբ դատական վերահսկողություն իրականացնող դատավորների ինստիտուտի ներդրման հետ կապված հարց որոշեցին։ Նոր դատավորներ պետք է անպայման հայտնվեն դատական համակարգում, այդ փակ շղթան դատավոր դառնալու, այսինքն համակարգի ներսից անդադ վերարտադրվելու, գալ դատական դեպարտամենտ, դատական դեպարտամենտից որոշ ժամանակ անց գնալ դառնալ դատավոր, ունենալ փոխկապակցվածություն դատական համակարգի ներսում, այդ փակ շղթան պետք է առաջին հերթին կոտրվի և ինչպես ցանկացած բարեփոխման ժամանակ, այստեղ եւս ապահովում ենք մեր քաղաքացիների օգնությունը, տվյալ դեպքում իրավական համայնքի։ Մենք կարծում ենք, որ այդ փակ շղթայից դուրս իրավական համայնքի ներկայացուցիչներ պետք է հայտնվեն դատական համակարգում, կլինի դա մասնավոր ոլորտից, այլ պետական համակարգից, եւ այդ փակ շղթայի կոտրելով մենք պետք է ապահովենք նոր մարդկանց մուտքը։ Իհարկե, ես չեմ ասում, որ բոլոր ներքին դիմադրություն ասելը միշտ դատի ունենք։ Ես այս պահին որևէ ներքին դիմադրություն չեմ տեսնում, ես դրա պոտենցիալը չեմ։ Սահմանադրական դատարանում դուք եք ներկայացնել, դուք եք լինելու ներկայացուցիչը։ Պետք է իմաստ ունենա, այսինքն ցանկացած այն դեպքում, երբ որ օրենքը թույլ է տալի կոչվել, պետք է կոչվել նպատակին հասնելու համար, բայց դա ինքնանպատակ չի, այսինքն ինքնանպատակ կոչվելու որևէ իմաստ չունի։ Պարոն Բադասյան, սահմանադրական դատարանում դուք եք լինելու ներկայացուցիչը քաղաքացիական պայմանագրի և ինչպիսին է ձեր դիրքորոշումը ընտրությունները անբավել ճանաչելու պահանջով 4 քաղաքական ուժերի դիրքորոշումները։ Անբավել ճանաչելու որևէ հիմք չկա, այո, ես եմ լինելու ներկայացուցիչը, ոչ միայն ես, և ընդամենը մի պարզ վարժություն կարող ենք անել, ԵՀԿ ժմիգի նախնական եզրակացությունները կարող ենք բացել, կարդալ այնտեղ ինչ գնահատական է տրվում ընտրություններին և համեմատել օրինակ 17 թվականի կամ դրանից առաջ տեղի ունեցած ընտրությունների գնահատականների հետ և այնտեղ կտեսնեք ինչ էական տարբերություն կա այդ գնահատականին։ Վերջին ընտրությունները եղել են ժողովրդավարության լավագույն չափանիշներին համապատասխանող, անցել են արդար մրցապայքարում, թե նախընտրական քարոշությունը, բոլորը ունեցել են հնարություններ և որ ասում եք ինչ տարբերություն, օրինակ հենց 17 թվականի ընտրությունների զեկույցը, որ բացեք և այնտեղի գնահատականներ, օրինակ խոսվում է
վարչական ռեսուրսի չարաշահման, ընտրություններին կողմնակի ազդեցությունների, այդ թվում ընտրատեղամասում մասին եւ նման գնահատականներ նախնական եզրակացությունների մեջ, օրինակ, այս ընտրությունների չկա, հակառակը կա շատ դրական շեշտադրումներ բոլոր միջազգային կազմակերպությունների կողմից բարձր գնահատականի արժանացել, թե 18 թվականի ընտրությունները, թե 21 թվականին տեղի ունեցած արտահերթ ընտրությունները, եւ ես կարծում եմ, մենք բոլորս պետք է այս ընտրությունների կապակցությամբ իրար շնորհավորենք, որովհետեւ սա իշխանության ձեռբերումը չի, ընդդիմության ձեռբերումը չի, սա մեր բոլոր քաղաքացիների։ Բան բացեմ կներեք մեկ հարց էլի։ Հա, դուք սահմանադրության հետ աշխատած եք, ես պաշտոնյայի կիմանակ։ Սահմանադրությունում որտեղ է գրված, որ եթե համայնքապետը ընդդիմադիր քաղաքական ուժով է մասնակցել ընտրություններին, պետք է անպայման հեռանա, հրաժարական ներկայացնի։ Կմանրամասնեք մենք էլ։ Սահմանության մեջ, այլ նաև որևէ քաղաքականության մեջ կառավարության նման բան չկա։ Բայց մենք